Իրադարձային օրն ամփոփում եմ Օլեգ Լիատվականը, Ֆորտունայեթում լրատվության ժամը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Վանաձորում ողնարկում են ճանապարհ շինարարական լայնածավալ աշխատանքներ։ Կառավարությունն արդեն հատկացրել է խոստացված 300 միլիոնը, բացի դա կայացել է մրցույթը, որում հաղթել են մի քանի ճանշիններ։ Ինչ ամկետներում հնարավոր կլինի Վանաձորը դուրս բերել ճանապարհային ճգնաժամից, ներկայացված է տեսանյութում։ Վարդանանց փողոցն է, տասնյակ տարիներ այստեղ հիմնանորոգման աշխատանքներ չեն իրականացվել։ Փողոցն ընդգրկվել է 12 փողոցների շարքում, որոնք շուտով կհնորոգվեն։ Ամիսներ առաջ էր, երբ լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը դիմաց կառավարությանը Վանաձորի ճանապարհների անմխիթար վիճակը վերացնելու համար, խնդրի լուծման համար որոշում էր կայացվել կառավարության պահուստային ֆոնդից շուրջ 300 միլիոն դրամ տրամադրել։ Հատկացումն արդեն արված է։ Վանաձոր քաղաքին 290 միլիոն դրամ գումար հատկացնել Վանաձոր քաղաքի ներքաղաքային ճանապարհների կարգավորման, բոլորիս հայտնի է ինչպիսի վիճակում է, սա նախագահի հանձնարարականն է եղել, տրված է արդեն նախագծման գումարը, նախագծերը պատրաստ են, խնդրում եմ հաստատել հարցեր, առարկություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Ինքը Վանաձոր քաղաքի եւ Լոռու մարզի համար կարևորագույն ծրագիր էր, իր եւ նպատակային նշանակությամբ եւ կարևորության իմաստով, քանի որ բավականին մեծ ծավալ է եւ կապիտալ վերանորոգումներ արված չի։ Արմեն Ջանեզյանի սեղանին նախագծերն են, մարզային ու քաղաքային իշխանությունն էլ քննարկել է ու առանձնացրել առավել բանուկ փողոցները, որոնք նաև առավել անանցանելին են։ Որոշները հիմնովին կվերանորոգվեն, որոշներն էլ մասամբ, արդյունքում 12 փողոց կազատվի իր ներկայիս տեսքից։ Մեր քաղաքի ասֆալտի ծածկույթի կարելի ասել մինչև 60-70%-ը լախորդային տարիներից եկող էր։ Փողոցը այն մասերը, որտեղ որ համատարած, այսինքն փոսային նորոգում հնարավոր չի, այդ տեղամասերը արվելու է համատարած, որտեղ հնարավոր է փոսային եղանակով, ուրեմն կանենք փոսային, որևէ եզրակարերի, նույնիսկ մարզպետի հանձնարականով եզրակարերի փոխում եւ այլն չի մցվել, այսինքն գումար ամբողջությամբ դրվել է ասֆալտապատման վրա։ Վանաձոր քաղաքի Վարդանան, Զորավար Անդրանիկի փողոցների, Երևանյան Խճուղու, Հալաբյան, Աղայան, Ուսանողական, Շինարարների, Միասնիկյան, Նժդեհի, Շիրակացու, Թումանյան, Ներսիսյան, Զորյան, Տավրոսի 6-րդ Դեմիրճյան փողոցների եւ Լոռու հրապարակից մինչեւ Նարեկացի փողոցի անմխիթար պատկերը շուտով կդառնա անցյալ։ Ճանապարհները քշինեն, եկեք մարտավարի մարտական։ Դե տրամադրվել է, ուրեմն ճանապարհները ավելի բարի նպաստ կնելի քշելու համար։ Եթե նպատակին ծառա է, դա ամեն ինչը իհարկե շատ լավ է։ Քաղաքաշինության վարչության պետը ընդգծում է ճանապարհների վերանորոգման աշխատանքների ընթացքին եւ որակին հետեւելու է Լոռու մարզպետարանը սահմանված կետով, էլ նախատեսված է նաեւ կիրառել նոր տեխնիկա, որն առավել կապահովի շինարարության որակը։ Մրցույթն արդեն կայացել է, հայտնի են նաեւ ճանապարհաշինարարների անունները։ Շահել են նախնական տվյալներով 3 շինարարական կազմակերպություններ՝ Հիդրոսպան, Շին պլյուս ՍՊ-ն եւ Վարմար ՍՊ-ը։ Նախագծերի մեջ նախատեսված է, որ միայն ֆրեզային եղանակով կտրում, որը որակ է ապահովում եւ փոսերի կտրման եւ նաեւ վերականգնման, եւ վերականգնումից հետո արտաքին տեսքը միանշանակ տարբերվում է նախկին կոմպրեսորի միջոցով, ասենք, կտրելուց։ Այսպիսով Վանաձորի տարբեր փողոցներ օրեր անց կվերածվեն շինհրապարակների։ Շինարարգործի կանցնի 10 օրից։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Օրակարգում է շարունակում մնալ նաև քիմիագործների հարցը, մարզկենտրոնում նրանք նորից ցույցի են դուրս եկել, կրկին հասել Լոռու մարզպետան ու տեղեկացրել, որ թեև մարզպետանը որևէ պարտավորություն չունի իրենց նկատմամբ, միևնույն է միակույսը հենց այս կառույցի վրա են դնում։ Այս անգամ ինչ պատասխան են ստացել, պարզել է Գոհար Մովսիսյանը։ 6 տարի ա չենք տեսնում։ 6 տարի։ Մի երկու։ Այսինքն քրդմել երկու տարի։ Վանաձոր ճեկի նախկին աշխատակիցները կրկին հավաքվել են մարզպետարանի շենքի դիմաց, ակնկալելով հանդիպել մարզի ղեկավարի հետ։ Նախկին քիմիագործներին այս անգամ լսել է փոխմարզպետ Արսեն Դարփինյանը, տեղեկացնելով, որ Արթուր Նալբանդյանը գործուղման մեջ է։ Ուրեմն մի 5 օր սպասի մարզպետը գա, ինքը տեղը չի, էլի հարաբերությունը չի։ Մենք հավատում ենք, որ նախական լսեց մեզ մեր հարցը գրեց։ Ճիշտ կապրեք, ճիշտ եք անում, որ դեն հարցրեք դեր, էլի։ Դե իրան հասցնողը պետք է մարզպետն լինի, դրամար ասել, ամսի 12-ին մարզպետը նոր աշխատանքի գործուղման մեջ է։
Համսը 12-ը չէ, 13-ին, 14-ին եկեք, բայց ցենց խմբով եկեք, էլի։ Ձեզանից ընտրեք 3-4 հոգի եկեք, նստեք նորմալ խոսացեք։ Մարզպետարանի Բաքում հավաքվածների ցանկությունը մեկն է, մարզի ղեկավարը իրենց տարիներ շարունակ չլուծվող խնդրի մասին բարձրաձայնի Հանրապետության նախագահի մոտ։ Քիմիագործների պահանջը նույնն է, ինչ 6 տարի առաջ՝ ստանալ 4 ամսվա աշխատավարձն ու վերջնահաշվարկը, որ սնանկացած ընկերությունը չի վճարել 2011 թվականից։ Մեզ լուծարայինի կառավարիչը հիմնավասա, որ տանուեն միայն մայր գումարը, որի որ մենք բոլորս համաձայնվեցինք, բայց հիմա դրա մասին է փոշի։ Բայց որը կան վաճառվելա։ Տարիների ընթացքում նախկին քիմիագործները բազմաթիվ դռներ են թակել, պարբերաբար ցույցեր իրականացրել, ինչպես Մարզպետարանի, այնպես էլ Վանաձոր ջեկի դիմաց։ Հունիս ամսվա ընթացքում էլ շրջափակել են ընկերության մուտքը, հերթապահություն իրականացրել ընկերության դարպասների մոտ, կանխելով ապամոնտաժված գույքի օտարումը։ Իրականացված տարաբնույթ փորձերը ցանկալի արդյունք դեռ չեն տվել, քիմիագործների վերջին հույսը մնում են մարզային իշխանությունները։ Կոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կրկին Վանաձոր, այս հատվածում անդրադառնում ենք հիվանդանոցային համալիրին կից ծննդատան շինարական աշխատանքներին, որոնց հիմնական մասն արդեն ավարտված է, շուտով կառույցը կհամալրվի նաև հանրաժեր սարքավորումներով։ Սարգիս Գոքորյանն է հետևում աշխատանքներին։ Վանաձորում ակտիվ ընթացքի մեջ են հիվանդանոցային համալիրին կից ծննդատան կառուցման աշխատանքները։ Մարզին խիստ անհրաժեշտ այս կառույցի շինարարությունը կավարտվի մինչև տարեվերջ։ 2018-ի գարնան այն լիարժեքորեն կծառայի մարզի բնակչությանը, դառնալով հանրապետությունում բացառիկ կենտրոն մոր և մանկան առողջության համար։ Վանաձորի ծննդատան կառուցումը նախաձեռնել է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը, ֆինանսավորվում է Կարապետյանների ընտանիքի կողմից։ Առողջապահական համակարգի նկատմամբ իր հիմնադրամի ընդգծված ուշադրությունը արդեն տվել է բազմաթիվ արդյունքներ։ Հերթական այս ներդրումը մղձավանջից դուրս կբերի գործող ծննդատան աշխատակիցներին և այցելուներին, որտեղ գործունեություն ծավալելը հետ-սետ է դառնում է անհնարին։ Սա բավականին մեծ և լուրջ ծրագիր է Վանաձոր քաղաքի համար, պետք է նշեմ, որ ոչ միայն Վանաձորի, այլև ամբողջ մարզի համար, քանի որ բժշկական կենտրոնը ըստ էության համարվում է որպես մարզային կենտրոն։ Այն պայմաններով, որոնք որ այսօր գործում են Վանաձորի բժշկական կենտրոնի հատկապես ծննդատան մասնաշենքում, բարվոք լինելուց մեղմ ասած բավականին հեռու են։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը շինարարական աշխատանքները պահում է ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Խիստ ուշադրություն է դարձվել շենքի սեյսմակայունությանը, հարմարավետությանը, շինարարական և կոսմետիկ հարդարման աշխատանքների ավարտից հետո Կարապետյանների ընտանիքը կֆինանսավորի նաև անհրաժեշտ գերժամանակակից սարքավորումներով հագեցումը։ Ընդհանուր առմամբ շուրջ $3 միլիոն ներդրման շնորհիվ հնարավոր կլինի տեղում սպասարկել բոլոր տեսակի ծննդաբերություններն ու ծանր դեպքերը, հնարավոր կդառնա նվազագույնի հասցնել հաճախակի դարձած Երևան տեղափոխումը։ Շահագործումից հետո մենք ունենալու ենք ժամանակակից սարքավորումներով և պայմաններով բավարարված բժշկական կենտրոն և հատկապես մանկաբարձրագինեկոլոգիական բաժանմունք, որը արդեն շատ մեծ առաջընթաց է առողջապահության որակի բարձրացման և մատչելության հետ կապված։ Բավականին մեծ և լուրջ նվեր է մարզի ազգաբնակչության և առողջապահության համակարգին, որի համար մենք մեր խորը շնորհակալություն ենք հասնում Կարապետյան ընտանիքին։ Շինարարները ծննդատան կառուցման հիմնական գործն արդեն ավարտել են, ներկայումս իրականացվում են ներքին հարդարման և կահավորման աշխատանքներ։ Կատարվում են արդեն վերջնական աշխատանքներ, դռներն ենք տեղադրում, ներկայարական
վերջնական աշխատանքներն ենք արդեն ուրեմն կատարում։ Սպասում ենք արդեն շենքի սարքավորումների բերելուն ու տեղադրելուն։ Հիմնական աշխատանքները վերջացած է։ Մարզի գլխավոր ծննդատան շինարարության ավարտից հետո ծննդօգնության որակը անհամեմատ կբարձրանա։ Այս ամենին զուգահեռ իրականացվում են նաև ծննդատունը նոր կադրերով համալրելու աշխատանքներ, որակյալ կադրերին խրախուսելու և լավ մասնագետներով զինվելու անհրաժեշտության մասին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը խոսել էր նաև ամիսներ առաջ։ Նա նույն հետևողականությամբ վերահսկում է գործընթացը, որպեսզի օր առաջ հնարավոր դառնա այդքան սպասված կառույցի գործարկումը։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։ Հիմա անդրադառնանք հոգևորական համայնքապետ սկանդալին, այն նոր երանգ է ստացել ստեղծված իրավիճակին, անդրադարձել է գուգայաց թեմի առաջնորդը դատապարտել տեղի ունեցածը։ Ըստ արքեպիսկոպոս Ջուլջանի պետք է վերանայել տեղական ինքնակառավարման մարմինների մասին օրենքը, որպեսզի բացառվեն նման խոտելի երևույթները։ Օրենս Լոռու մարզի Արթալայի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու միջադեպ է տեղի ունեցելս եկեղեցու հոգևոր հովվի նեղոց համայնքի ղեկավարը, նախ վիճել է եկեղեցու մոմավաճառի և նրա ամուսնու հետ, ապա իրեն ատրճանակով սպառնացել։ Տեր հետում քահանան պատմում է, որ սեպտեմբերի 5-ին նեղոց համայնքի ղեկավար Վարդան Աթանեսյանը գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ փորձել է իր մեքենայով մուտք գործել սրբավայրի տարածք և մոմվառել։ Վերջինիս տեղեկացել են, որ մեքենայով ոչ ոք իրավունք չունի ներս մտնել, փոխարենը կարող է ոտքով հասնել մինչև եկեղեցի, բայց Վարդան Աթանեսյանը իրենն է պնդել։ Վիճաբանությանը միջամտել է մոմավաճառի ամուսինը, որը նախապես կապեր հաստատել տեր հոր հետ և համայնքապետին տեղեկացրել, որ եկեղեցու բանալիները տեր հոր մոտ են գտնվում։ Պարոն Անթանեսյանը ցանկացել է, որ մեքենայով մտնի դարպասները բացի, հակառակ դեպքում, եթե մոմավաճառը չբացի, նա մեքենայով կոտրի դարպասները և մուտք կգործի վանքի տարածք, այս բակը։ Եվ մարդիկ բացատրել են, որ որևէ մեկը վանքի տարածք չի մտնում մեքենայով, այնտեղ ավտոկանգար կա և բոլորը, և տուրիստական ընկերությունները, բոլոր մարդիկ, քաղաքացիները, բոլորը մեքենաները կանգնացնում են և դարպասը բաց է։ Ինչպես պնդում է քահանան, նեղոցի համայնքապետ այցելել է նաև Իշտում, որտեղ և ատրճանակով սպառնացել է, եթե եկեղեցու դարպասները չբացեն, ապա ջարդելու է և մտնելու է ներս։ Այդ ժամանակ ըստ քահանայի մեքենայում եղել են Աթանեսյանի կինն ու երեխաները։ Այդ վիճակում ես տեսա, որ անիմաստ է խոսելը, պարզապես չէի կարող հանգստացնել իրեն, չէր լսում և ատրճանակը միշտ այսպես ձեռքին շարժու ձև էր անում, ձեռքին շարժում էր օդի մեջ և ասի ատրճանակը իջեցրու, դու իրավունք չունես որպես համայնքի ղեկավար, այսպես շարժումներ անես, մարդիկ են ապրում, բնակավայր է։ Ընտանիքին տուն տանելուց հետո նեղոցի համայնքապետը վերադարձել է եկեղեցի, այս անգամ արդեն ընկերների հետ, սակայն մինչ այդ տեր հետումը կանչել է իրավապահներին, վերջիններս էլ Աթանեսյանին տեղում բերման են ենթարկել, իսկ մեքենայից արգրավել են ատրճանակը։ Ես արդեն զանգեցի ոստիկանություն, ասեցի այսպես բան է պատահել և գալիս եմ վանքի դարպասները կոտրելու։ Ոստիկանությունը արդեն համապատասխան միջոցներ կիրառեց, արդեն տեղեկացան, եկան և դարպասի մոտից տարան արդեն բաժանմունք Ալավերդի քաղաք։ Մամուլում տարածված տեղեկությունները Աթանեսյանը հերքում է, վերջինս համարում է, որ իրեն զրպարտել են։ Աթանեսյանի հետ հանդիպել չհաջողվեց, սակայն նա հեռախոսազրույցի ընթացքում նշեց, որ դեպքի օր այցելել է եկեղեցի, սակայն նման միջադեպ չի գրանցվել։ Եկեղեցում ես միջադեպ չեմ արել, միջադեպից էլ տեղյակ չեմ։ Եթել եմ անցել ու հիմա ես բայ կոնկրետ ես հելել եմ, որ այդ խնդիրների հարցերը լուծեմ, որովհետև սա դու զրպարտություն ես կարա մենակ այդքան ասեմ։ Ոչ, ես եկեղեցու հետ խնդիր չեմ ունեցել, գնացել եմ եկեղեցի մոտ, բա դեպքի հաջորդ օրը եկեղեցու քահանայի նեղոց համայնքի ղեկավարը այցելել է եկեղեցի և ներողություն խնդրել իր պահվածքի համար։ Քահանայի այս խոսքերը ևս չի հաստատում գյուղապետը։ Միջադեպին արձագանքել է գուգարաս թեմի առաջնորդ տեր սեպու արքեպիսկոպոս Շուրջանը։ գուգարաս թեմի տարածած հաղորդագրության մեջ մասնավորապես ասվում է, մեջբերում եմ, սեպտեմբերի 5-ին նեղոց գյուղի համայնքապետ Վարդան Աթանեսյանը հարբած վիճակում և ատրճանակով մուտք է գործել Աղթալայի Սուրբ Աստվածածին եկեղեցու տարածք, դրսևորելով պետական պաշտոնյային ոչ վայել արարք։ Պատահականություններն ու արկածախնդիրներն իրավունք չունեն ներկայացնելու Հայաստանի Հանրապետությունը և հայ ժողովրդին։ Ամեն պատահականություն իրավունք չունի ընտրվելու համայնքի ղեկավար կամ պատասխանատու, ցավոք սրտի մեր ժողովուրդը գյուղապետ ընտրելու մեծ հնարավորություններ և այլ ընտրանք չունի։ Համայնքներում շատ քիչ գիտակից ու կրթված մարդիկ են հավակնում իրենց թեկնածությունը
պատասխանատվությունը ներկայացնելու համայնքապետի ընտրությունների ժամանակ, քանզի հասկանում ու գիտակցում են, որ պատասխանատու և հաշվետու են ժողովրդի առջև։ Սակայն իրենց համայնքապետի թեկնածու համարողներից շատերը մեծամիտ պատահականություններ են, կիսագրակետ կամ արկածախնդիր, որ չեն գիտակցում համայնքապետի ծանր ու պատասխանատու պարտականությունները։ Գյուղեր կան, որոնց բնակչությունը 25 տարի է գերի եկեղեքիչ գյուղապետի ձեռքին։ Համայնքում մեծամասնություն կազմող 1 կամ 2 գերդաստան վճռում են ողջ գյուղի ճակատագիրը, իսկ բնակչությունը դատապարտված է լռելու և հանդուրժելու։ Ցավալի է, որ տեղական ինքնակառավարման մարմիններում դեռ պաշտոն են զբաղեցնում մարդիկ, ովքեր պետականն ու սեփականը իրարից տարանջատել չգիտեն, բավարար գիտելիքներ չունեն տարբերելու ազգային ապազգայինից, հայոց եկեղեցին ու ճշմարիտ հավատը աղանդից։ Ավաղ, արժանավորների կողքին լինում են նաև անարժաններ, ինչպես ասել է Ղրիմյան Հայրիկը, ակոս ծրող եզներ։ Մեր խոհին համոզման պետք է վերանայել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մասին օրենքը, որպեսզի բացառվեն նման խոտելի երևույթները։ Սեպու արքեպիսկոպոս Չուլջան, առաջնորդ Գուգարաս թեմի, մեջբերման ավարտը։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Թարգման այս հատվածում Մորվա Բլից Նյուզը մոլորակի լրագրողական թիմից։ Սեպտեմբերի 17-ին հայ առաքելական եկեղեցին կնշի Սուրբ Խաչի տոնը, այդ կապակցությամբ Գուգարաստեմի բոլոր եկեղեցիներում կմատուցվի Սուրբ Պատարագ։ Հայաստանում անցկացվել է տարեցների հանրապետական խաղեր մրցումները, շախմատ, շաշկի, նարդի և դաշտ մարզաձևերում Լոռու մարզի թիմը գրավելով մեկական առաջին, երկրորդ և երրորդ տեղեր, թիմային արդյունքում մրցաշարում զբաղեցրել է երկրորդ հորիզոնականը։ Անկախության 26-ամյա կին նվիրված միջոցառումների շրջանակներում Վանաձորի Մշակույթի պալատում տնական համերգային ծրագրով հանդես կգա Հայաստանի Հանրապետության Պետական Ակադեմիական Երգչախումբը ՍՍՀՄ ժողովրդական արտիստ պրոֆեսոր Հովհաննես Չեքիջյանի ղեկավարությամբ։ Նախորդին Լոռիում այրվել է շուրջ 20 հեկտար չորխոտածած տարածք, որտեղ ներգրանցվել են Լոռու մարզի բոլոր տարածաշրջաններում միջպետական նշանակության ավերջանապարներին և գյուղական համայնքներում։ Սեպտեմբերի 16-ին Վանաձորի քաղաքային մարզադաշտում կկայանա մարզական փառատոն, մարզամշակութային միջոցառումը մեկնարկը կտրվի ժամը 11:00-ին։ Հայաստանի Հանրապետության այն նախարարության հիդրոմետեոռոլոգիայի զգուշացումը, որ սեպտեմբերի 12-ից 16-ը ընկաժամանակահատվածում սպասվում է բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ, ուստի հորդորվում է հետևել անվտանգության կանոններին։ Լոռիում գտնվող Միկոյան եղբայրների թանգարանը հորդորում է այցելուներին գնահատել հուշակոթողները, ուրիշների աշխատանքը և չբարձրանալ ՄiG-21 ինքնաթիռի վրա։ Գուգարաս թեմը մշակույթի նախարարության ուշադրությունն է հրավիրում բանական համալիրների և պատմամշակութային վայրերի տարածքներում ապօրինի հուղարկավորություններին և ակնկալում, որ դրանք կարգելվեն։ Վիեննայում բազավորված կազմակերպությունը Հայաստանին տեխնիկական օգնություն է տրամադրում միգրացիոն օրենսդրության մշակման, միգրանտների ինտելացման և արտաքսված համաերկրացիների հարցերում։ Ալեքսանդր Լապշինը ազատության մեջ է, այս պահին քննարկվում է Ադրբեջանից Լապշինի արտաքսման հարցը։ Սեպտեմբերի 12-ը հերունագործության միջազգային օրն է, այն ստեղծվել է 19-րդ դարի վերջին, որն օգտագործել են անապահովները, այսօր հերունագործությունը պահանջված է։ Իրմա փոթորկի հետևանքով Մայամին անցել է ջրի տակ, քամին պոկում է տանտանիքները, փողոցներն էլ վերածվել են հորդառատ գետերի։ Մշակույթի նախարարությունն արգելում է պատմամշակութային տարածքներում թաղումներ իրականացնել։ Նախարարությունը պահանջում է համայնքապետերին հետևողական լինել այս հարցում։ Թաղում այս անգամ ԵԱՀԿ դիտարկումը կատարվել է Հադրութի շրջանում, այն իրականացրել է դեսպան Անջեյ Կասպրշիկը։ Ահաբեկիչների հերթական պլանը կասեցվել է Թուրքիայում, նրանք մտադիր էին Բաքու ուղևորվող Լաստանավ պայթեցնել։ Եգիպտոսում ավտոբուսի և բեռնատարի բախումից զոհվել է 15 մարդ։ Անջելինա Ջոլին երեխաների հետ մասնակցել է Տորոնտոյի կինոփառատոնին, այնտեղ Անջելինան միանգամից մի քանի նախագիծ է ներկայացրել։ Նյու Յորքի նորաձևության շաբաթված ցուցադրությունները շարունակվում են։ 3 երեկոյան Գարունամար 2018 հավաքածուն է ներկայացրել Աննա Սուին։ 53-ամյա տաղանդավոր դիզայների ստեղծագործությունները ներկայացրած մոդելների թվում են եղել նաև Gigi և Bella Hadid քույրերը։ Ցուցադրությունը զերծ չի եղել արտասովոր միջադեպից, քույրերը պոդիում են բարձացել և մի Gigi-ն Աննա Սուից գեստով պարտորեն քայլել է պոդիումում, կորցրել է կոշիկը։ Հյուսիսային Դակոտայի 23-ամյա ներկայացուցիչ Կարամունդը 3 Միս Ամերիկա 2018 տիտղոսին է արժանացել, մրցույթի 51 մասնակիցներից ջյուրին Մունդին է ընտրել։
Հրապարակվել է հայտնի ֆիլմի 3-րդ մասի Ազատության 53-երանգների թիզերը, 12 ժամվա ընթացքում հոլովակն ավելի քան 1.5 միլիոն դիտում է ունեցել։ Ֆիլմը թողարկվելու է 2018 թվականին Սուր Վալենտինի տոնի օրը։ Սեպտեմբերի 11-ից հոկտեմբերի 27-ը Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը ներկայացնում է Երևանյան 11-րդ միջազգային երաժշտական փառատոնը։ Փառատոնի շրջանակում Արամ Խաչատրյան համերգասրահում սիմֆոնիկ և կամերային համերգներով կհյուրընկալվեն 20-ից ավելի հանրահայտ մենակատարներ աշխարհի տարբեր երկրներից։ Փառատոնի բացմանը հանդես են եկել իտալացի հանրահայտ կլարնետահար Ալեսանդրո Կարբոնարը և 15-ամյա հրաշամանուկ դաշնակահար Ալեքսանդր Մալովեևը Ռուսաստանից։ Ծրագրում Մոցարտ, Չայկովսկի և Բորոդին, դիրիժոր Էդուարդ Թոփչյան։ Փառատոնի ընթացքում նախատեսված են հոբելյանական համերգներ։ Երևանում կկայանա Ֆելիչե Վարինի «Վեցանկյուններ, շրջաններ և սեղաններ» ցուցահանդեսի բացման արարողությունը։ Ցուցահանդեսը բաց կլինի 2 ամիս մինչև 2017 թվականի նոյեմբերի 12-ը։ Այս յուրահատուկ նախագիծը իրագործվում է Հայաստանում Շվեյցարիայի դեսպանատան կողմից։ Արվեստի այս նորարարական և իսկապես տպավորիչ աշխատանքը Հայաստանում առաջին անգամ անցկացվող ժամանակակից արվեստի ստանդարտ միջազգային տրիենալեի մի մասն է։ Անտոնիո Բանդերասը կմարմնավորի իսպանացի գեղանկարիչ Պաբլո Պիկասոյի կերպարը։ Ամերիկյան հանճար հեռուստասերիալի երկրորդ եթերաշրջանում դերասան Անտոնիո Բանդերասը վերջապես կմարմնավորի այն կերպարը, որի մասին միշտ երազել է։ Խոսքը իսպանացի գեղանկարիչ Պաբլո Պիկասոյի մասին է, որի կենսագրության հիման վրա էլ կկառուցվի սյուժեն։ Սերիալի պրեմիերային ցուցադրությունը կիրականացվի 2018 թվականին, որից հետո նախատեսվում է սերիալը ցուցադրել աշխարհի 170 երկրում։ Հանճարը կդառնա իսպանացի դերասանի առաջին փորձը ամերիկյան հեռուստատեսությունում։ Հայ ժամանակակից երաժշտության 4-րդ փառատոնին կներկայացվի բազմաժանր երաժշտություն։ Սեպտեմբերի 16-ից նոյեմբերի 6-ը Երևանում կանցկացվի Հայ ժամանակակից երաժշտության 4-րդ փառատոնը։ Փառատոնն այս տարի նվիրված է Հայաստանի կոմպոզիտորների միության հիմնադրման 85-ամյակին։ Փառատոնն անցկացվում է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ։ Փառատոնի շրջանակներում կկայանա 10 համերգ, որոնց ընթացքում կհնչեն ինչպես Հայաստանի կոմպոզիտորների միության անդամ, այնպես էլ հայկական կոմպոզիտորական դպրոցի վառ ներկայացուցիչների ստեղծագործությունները։ Թբիլիսիում ընթացող շախմատի գավաթի խաղարկությունում հայկական շախմատի առաջատար Լևոն Արոնյանը դուրս է եկել 1/8 եզրափակիչ, թայբրեքում հաղթելով ռուսաստանցի Մաքսիմ Մատլակովին։ Հայ գրոսմայստերի հաջորդ մրցակիցը ռուսաստանցի Վլադիմիր Դուբովն է։ Մանչեսթեր Սիթիի դարպասապահ Էդերսոնը Պրեմիեր լիգայի 4-րդ տուրի խաղում Լիվերպուլի դեմ հանդիպման ժամանակ վնասվածք է ստացել։ Լիվերպուլի սենեգալցի հարձակվող Սադիո Մանեի հետ բախումից հետո Էդերսոնի դեմքին մի քանի կար են դրել։ Այդ խաղում Մանչեսթեր Սիթին հաղթել է 5-0 հաշվով։ Պրոֆեսիոնալ տենիսիստների ասոցիացիան և կանանց տենիսի ասոցիացիան սեպտեմբերի 11-ին հրապարակել են վարկանշային թարմացվող աղյուսակներ։ Տղամարդկանց ցուցակը շարունակում է գլխավորել Ռաֆայել Նադալը, որը նախորդին նվաճել էր ԱՄՆ-ի բաց առաջնության չեմպիոնական տիտղոսը։ Կանանց վարկանշային աղյուսակի նոր առաջատարն է դարձել իսպանուհի Գարբինիե Մուգուրուսան։ Տեղի են ունեցել ֆուտբոլի Հայաստանի առաջնության առաջին լիգայի մրցաշարի 5-րդ տուրի հանդիպումները։ Առաջատարը Արցախն է, որը վաստակել է 13 միավոր և 2 միավորով գերազանցում է 2-րդ տեղում ընթացող Լոռիին։ Ֆուտբոլի Չեմպիոնների լիգայում սեպտեմբերի 12-ին կմեկնարկի խմբային մրցաշարը։ Առաջին օրը կանցկացնեն ABC և D խմբերի մեկնարկային տուրի խաղերը։ Անգլիական Մանչեսթեր Յունայթեդը կընդունի շվեյցարական Բազելին, իսկ D խմբում ընդգրկված Բարսելոնան կհյուրընկալի Թուրինի Յուվենտուսին։ Միլանի լեգենդար իտալացի պաշտպան Պաոլո Մալդինին նշել է լավագույն մարզիչների երյակի սեփական տարբերակը՝ դրանք են Դիեգո Սեմեոնը, Զենեդին Զիդանը և Յուրգեն Կլոպը։ Պատմության ամենատիտղոսային օլիմպիական ամերիկացի լողորդ Մայքլ Ֆելպսը դարձյալ անդրադարձել է իրլանդացի մարտիկ Քոնոր Մակգրեգի հետ հնարավոր մրցալողին, ասելով, որ դա ընդհանուր նկատակ է։ Մայքլ Ֆելպսը 23-ակի օլիմպիական չեմպիոն է, 26-ակի աշխարհի չեմպիոն։ Անգլիական առաջնության 4-րդ տուրի վերջին խաղում West Ham-ը Լոնդոնի Օլիմպիական մարզադաշտում ընդունեց Պրեմիեր լիգայի սենսացիոն նորեկ Հադերֆիլդ Թաունին և առավելության հասավ 2-0 հաշվով։ West Ham-ը 3 պարտությունից հետո վաստակեց առաջին միավորները և 18-րդ տեղում է։ Ինչ եղանակ սպասել բոլոր կանխատեսումներին ծանոթ է, Անի Անդրեասյանը հերթը նաև եղանակային կանխատեսումներին ծանոթանալու ժամանակն է, իսկ մեր լազամբյուղն այսքանով սպարվածը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղություն։
Եղանակի տեսության աջակիցներն են Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին արևմտյան մինչև 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճան նեապես չի փոխվի։ Լոռու մարզում եղանակը սեպտեմբերի 13-ին խոստանում է լինել բացարձակ արևային, սակայն պարսկա եղանակի հետ արդեն զգացվում է աշնան մեղմ շունչը։ Ջերմաստիճանը կգրանցի առավելագույնը 34 աստիճան տաքություն, այն էլ միայն մարզկենտրոնում և միայն կեսօրից հետո։ Դաշիրում կանխատեսվում է 10-ից մինչև 28 աստիճան տաքություն։ Ալավերդիում սպասվում է գիշերը 15, ցերեկը 30 աստիճան տաքություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 12-ից մինչև 30 աստիճան։ Ստեփանավանում կդիտվի գիշերը 11, ցերեկը 29 աստիճան տաքություն։ Վանաձորում կգրանցվի 16-ից մինչև 34 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում սեպտեմբերի 13-ին կանխատեսվում է 17-ից մինչև 34 աստիճան տաքություն։ Սեպտեմբերի 6-ին և 7-ին վերջին 12 տարիների ընթացքում տեղի ունեցած ամենահզոր արևային բռնկումների պատճառ հանդիսացող AR-2673 անվանումը ստացած բծերի խումբը այսօր արդեն կհայտնվի արևի մեծ հակառակ կողմում և կշարունակի իր երկու շաբաթյա ճանապարհորդությունը։ Կլինի այն արդյոք նույնքան հզոր և ագրեսիվ, երբ կրկին կհայտնվի արևի մեզնայող կողմում, դեռևս դժվար է ասել։ Կիմանանք միայն 14 օր անց, այսօր այսքանը եղանակի մասին, ցտեսություն։